Հակալցում 1984 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում նկարահանվեց մի ֆիլմ, որը շատ հիանալի ֆիլմ, որը կոչվում է Ամադեուս, Մոցարտի մահվանից մոտ 200 տարի անց նման մի ֆիլմ նկարահանվեց։ Իրականում, երբ այդ ֆիլմը նայում ես և ֆիլմը նայելուց հետո իմ մոտ գոնե թե և շատ-շատերի մոտ ստեղծվում է տպավորություն, որ Սալերին է Մոցարտի մահվան պատճառը եղել և Սալերին է սպանել Մոցարտին, բայց 1997 թվականին Վիեննայի դատարանը, եթե չեմ սխալվում, արդարացրեց Սալերին Մոցարտի սպանության գործում, բայց մինչև օրս, եթե դուք ձեր կողքի նստողին հարցնեք, ով է սպանել Սալերին, Մոցարտին, բնականաբար կհնչի պատասխան Սալերին։ Դրանով ուզում եմ ասել, որ ինչքան կարևոր է կինեմատոգրաֆիան մեր կյանքում և կանք մեր իրականություն։ Մենք չենք ունեցել դրական հերոսներ, օրինակ համաշխարհային կինեմատոգրաֆիայի պատմության մեջ կան, հա, այսպիսի հերոսներ, Սպայդերմեն, Բեթմեն, չգիտեմ, Կապիտան Ամերիկա, որոնք, հա, այսպես հաղթանդամ բարի գործող մարդիկ են, կերպարներ են, սուպեր հերոսներ են, բայց երկար տարիներ մեր մեդիա ոլորտում, Սերժ Սարգսյանի ընտանիքին պատկանող մեդիա ոլորտներից մեկում, մեդիա դաշտից մեկում, օրինակ եղել է մի նախագիծ, որը կոչվում էր Քարե Դարդը, ես բնավ չեմ ուզում քննադատել նախագծի հեղինակներին, որովհետև նախագծի հեղինակները մեղավոր չեն եղել, որովհետև հեռուստատեսության ղեկավարությունն է պահանջ ներկայացրել, և այդտեղ կար մի հերոս, այսպես կարմի սպորտային հագուստով, հա, փորով, վիզը ծուր, և այդ ժամանակը հատվածում մեր բակերում երեխաները կրկրոյնակում էին, նմանակում էին այդ կերպարին, խոսում էին իր նման, այդ ձայնով, այդ կերպարով, նման հերոսներով ենք մենք ներկայացել մեր երեխաներին, նման հերոսներ ենք ներկայացել, որ նմանվեք սրանց, այնինչ ինչպիսի հերոսներ են եղել, քիչ առաջ նշեցի։ Մեզ պետք են հերոսներ, դրական հերոսներ, և ես ելույթիցս առաջ, քանի որ հիշում էի, որ նման մի խոսակցություն եմ ունեցել իմ շատ լավ ընկերներից մեկի հետ, ով պրոդյուսերը Հանրային հեռուստաընկերությունում, զանգարեցի ելույթիցս առաջ և ճշտեցի, և իմացա, որ մենք ունենք հիմա արդեն նկարահանված, ուղղակի գտնվում է հետ post-production pool-ում է գտնվում ֆիլմը, սուպեր հայկական հերոսի մասին, որով կոչվելու է կարծեմ Վիշապ, և ես կխնդրեմ մեր հեռուստաընկերություններին, մեր պրոդյուսերներին, մեր ռեժիսորներին, որ մեզ նվիրեն հերոսներ, իրական հերոսներ, որոնք որ կգործեն սխրանքներ, այլ ոչ թե երկար տարիներ բերեն այդպիսի կերպարներ հրամցնեն և ունենանք են հասարակություն, ինչ որ ունեցել ենք երկար տարիներ։ Շնորհակալություն։